아래윗 알페나란 Ես այպուպենի 15-րդ դարն եմ։ Անունս գեն է։ Հնչյունս գ։ Գ կրվիմ երկու ձևով։ Կլխակիր, փոքրակիր։ Ինձ մով շատ բարեր կկրվին։ Օրինակ, գշիրք, գետ, մգրատ, թաշնակ, ծաղիկ, գենդարը, ճիշտ և գեղեցիկ կրելու համար կգրես այսպես. Կլխակիր, փոքրակիր, ասիգած երակիրն է, հաբա դբակիրը, դբակիրը կգրվի այսպես. Կլխակիր, փոքրակիր, ասիգած երակիրն է, հաբա դբակիրը, դբակիրը կգրվի այսպես.